Եվ այսպես ուշադրություն, ադրբեջանցիները տեսայնյութ էին տարածել Շուշիում գտնվող մի շատ շքեղ առանձնատանից և ըստ իրենց մտածելով ասում էին, որ դա Հենրիխ Մխիթարյանի առանձնատունն է Շուշիում, բայց ոչ, պարզվում է, որ դա Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանի շքեղ դղյակն էր Շուշիում, որտեղ որ մտել էին ադրբեջանցիները, տեսանյութ էին նկարահանում, ուրախանում, որ այդպիսի դղյակներ է իրենց մնացել, և նրանց ուրախությանը չափ ու սահման չկա։ Ռուբեն Հայրապետյանը իր տանը վերաբերվող ասել է, որ ինքը երկիր է կորցրել և տան մասին չի էլ մտածում։ Մարդիկ կան, որ իրենց միակ տունը կորցրեցին Ղարաբաղում և այսօր տուն չունեն, իսկ ինքը տան կարիք չունի։ Հնարավոր է ինքը տան կարիք չունի, բայց բանակը ուներ զենքի կարիք և մի շարք մեծահարուստներ, որոնք կարող էին բանակի համար զենք գնել, գերադասեցին Արցախում շքեղ դղյակ կառուցելը, որ այսօր ադրբեջանցին դա վայելի։ Ավելի լավ կլիներ բանակի համար զենք գնեինք, որ թուրքի կոկորդը պատրեինք, որ չմտնեին Շուշի և այսօր էլ տեսանյութեր չնկարահանեին ձեր այն շքեղ դղյակներից, որոնց մասին ժողովուրդ անգամ տեղեկություն չուներ, որ դուք այդտեղ այդպիսի շքեղություններ եք դիզել և վայելու։ Եվ ոչ միայն Ռուբեն Հայրապետյանինը, այլ մի շարք այլ մեծահարուստների դղյակներ, և Ռուբեն Հայրապետյանի դղյակից էլ ավելի մեծ և ավելի շքեղ դղյակներ մնացին ադրբեջանցիներին, և ադրբեջանցիներն են այսօր դրանք վայելում, պետական կառույցներ են մնացել ադրբեջանցիներին, հայկական դպրոցներ ու եկեղեցիներ են մնացել ադրբեջանցիներին, և այս մարդիկ, ովքեր որ չեն մտածել բանակի մասին, ովքեր որ օրինակ վստահ են եղել, որ պետական միջոցներից այդ զենքերը առնվում է, եթե Ղարաբաղում դուք այդքան շքեղ դղյակներ էիք սարքում, այդ ոնց էիք տենց արխեին, որ մի օր Ադրբեջանը չի հարցակվելու, Սերժ Սարգսյանի վրա էիք հույս դրել, բայց Սերժը չէր եկել և ձեզ ասել, որ 7 շրջանները հանձնելու պայմանագիր են, առաջ քաշել, ես էլ համաձայնվել եմ, մի օր տալու ենք էլ դղյակներ չսարքեք, և Ղարաբաղում, և Հայաստանում, և Հայաստանից դուրս էս մարդիկ ունեն մեծ կարողություն, մեծ ունեցվածք, որով հնարավոր է ժամանակին բանակի համար գնել անօթաչու թռչող սարքեր։ Սերյան Օհանյանը այսօր խոսում է. «Դու եղել ես պաշտպանության նախարար, պաշտպանության նախարարությունը ձախողել է, չի գնել համապատասխան զենք զինամթերք, պիտանի զենք զինամթերք, բայց դու ամենակարևորը կարողացար լուծել քո շքեղ դղյակի հարցը»։ Ամեն մեկը մտածել է իր մասին, ամեն մեկը մտածել է իր բարեկեցության մասին, գեներալները հարստացել են, միլիարդներ են դիզել, և այդ գեներալները այսօր չեն գնացել պայքարի, չեն գնացել կռվի, ափսոսացել են իրենց կյանքը, մտածելով, որ վայ ոնց կլինի, որ ինձ սպանեն, բավ այն միլիոնները վայելելու, որ թալանել եմ։ Եվ այս պատճառով զինվորները մնացել են անօգնական, զինվորները մնացել են առանց հրամանատարների, որովհետև հրամանատարներ իրենց միլիարդները վայելելու նպատակով թողել են առաջնագիծը ու փախել, դա դարձավ պատճառ 18-ից 20 տարեկան զինվորների վախճանի, և սրանց պետք է գտնելու հերթով պատասխանատվության ենթարկել, այդ ունեցվածքը իրեն ձեռքից խլել, պետականացնել և դարձնել պետական միջոց, բաժանել ժողովրդին ու բանակին։ Գեներալները պետք է զրկվեն շքեղ կյանք ունենալուց, դա դառնում է պատճառ, որ նրանք ռազմաճակատում հանգիստ չկռվեն, մտածելով իրենց ունեցվածքը կորցնելու մասին, որ կզոհվեն ու չեն վայելի կյանքը, չեն վայելի ունեցվածքը, փախել են, բանակը թալանել են, որ բարեկեցիկ կյանք ունենան, ու հետո էլ բանակի կռվից փախչեն տղաներին, մենակ թողնելով, որ այդ թալանած ունեցվածքը վայելեն։ Այսօր մենք խոսում ենք այսպիսի գեներալների մասին, որոնք մենք ունենք, մնացել են մի քանի հայրենասեր գեներալներ, բայց այդ մարդկանց պետք է օգնություն, համապատասխան աջակցություն, որը չի եղել, և ահա պատերազմում պարտվելու ևս մեկ պատճառ, եթե այսպես շարունակվի, պատճառները շատ են լինել։
ընդունելու պատճառները լինելու են զուտ թալանի շրջանակներում, զուտ գողության շրջանակներում, գեներալների հարստացման շրջանակներում, որը անթույլատրելի է։ Ինչպես կարելի է բանակի համար զենքը դարձնել ոչ լուրջ գործողություն, բայց Սերյան Օհանյանի տունը դարձնել կարևոր եւ առաջնային եւ այդ դղյակը կառուցել։ Անօթաչու թղթող սարքեր Հայաստանի բանակը չուներ, բայց գեներալները իրենք ապրում էին դղյակներում, Շուշիում կառուցել էին դղյակներ, Ղարաբաղը դարձրել էին իրենց համար հանգստի գոտի, ամենքը մի դղյակ ունեին։ Այդ դղյակները մնացին այսօր ադրբեջանցիների։ Մի օր էլ Հայաստանում կառուցած ձեր սարերի գլխի դղյակներն են մնալու ադրբեջանցիներին, եթե շարունակեք թալանել երկիրը, եթե շարունակեք ժողովրդավարությունը խալխլել, շարունակեք հրապարակում ավել պակաս հաչալ, մի օր էլ ձեր սարերի գլխի դղյակներն են ադրբեջանցիները մտնելու եւ հրճվանքով նկարելու, որովհետեւ դուք ափսոսում եք բանակին փող տալ, որովհետեւ դուք ափսոսում եք զինվորին փող տալ։ Եվ այսպես ուշադրություն, այսօր Իսլամ Ալիևը ԱՊՀ երկրների հերթական համաժողովի ընթացքում Նիկոլ Փաշինյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի մասին ասել է մի սենսացիոն բան։ Իսլամ Ալիևը ասել է հետեւյալը, որ ինքը հաղթել է Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի սարքած բանակին, այլ ոչ թե Նիկոլ Փաշինյանի։ Ասել է, որ այդ բանակը Նիկոլ Փաշինյանինը չէր, թե որ այդ բանակը ստեղծվել է ոչ թե 2.5 տարում, այլ 20 տարում։ Ալիևն ասել է, որ Փաշինյանը մեղավոր չէ, եւ ըստ նրա խոսքերի Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը թույլ բանակ են ստեղծել եւ պահել։ Իհարկե թշնամին չէ, որ պետք է իր կարծիքը հայտնի հայերի մասին, բայց ներկայացնում ենք այն պատճառով, որ Ալիևի նախորդ խոսքը, որը կիսատ էր մնացել եւ այդպես էլ ներկայացվեց հանրությանը ընդդիմության կողմից, որ Ալիևը ասել էր, մենք հաղթեցինք Քոչարյանի եւ Սերժի բանակին, եւ այսքանը ներկայացվում էր հանրությանը, որ Ալիևը հպարտ է, որ հաղթել է Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին, Նիկոլ Փաշինյանի մասին էլ ասում է, որ նա այլևս չկա։ Սա շատ մեծ արագությամբ տարածվեց հայկական համացանցում եւ ընդդիմությունը օգտագործում էր Նիկոլ Փաշինյանի դեմ, իսկ հիմա երբ Ալիևը ասել է իր խոսքի վերջաբանը, որ Սերժ Սարգսյան եւ Ռոբերտ Քոչարյան այս բանակը չէ պահել, հիմա այլ ասում են թշնամական աջակցություն է Նիկոլ Փաշինյանին։ Ալիևը Հայաստանի ներսում իհարկե չի կարող ինչ-որ բան փոխել, բայց ԱՊՀ երկրների համաժողովի ընթացքում այսպիսի բան ասելը մեծ նշանակություն ունի այն առումով, որ թշնամին ընդունում է, որ Նիկոլ Փաշինյանը այստեղ մեղք չունի։ Նա նաև ասել է հետևյալը, որ պետք չէ հարցակվել Նիկոլ Փաշինյանի վրա, որովհետև Նիկոլ Փաշինյանը մեղավոր չէ։ Իհարկե Հայաստանի Հանրապետության նախկին իշխանությունները զավթելով ու թալանելով ամեն ինչ, նաև իրենց ձեռքերը հեռու չեն պահել բանակից, եւ հենց ցավը նա է, որ ոչ ոք մինչեւ այսօր չպատժվեց բանակից թալան կազմակերպելու համար, եւ սա նրանից է, որ մինչեւ հիմա Հայաստանում հանդուրժվում են կաշառված, ծախված դատավորները։